Ժամանակներ, որոնք թելադրում են իրենց կանոնները։ Քեզ սպանել են։ Հանգամանքներ, որոնք մարդուն դարձնում են խոցելի։ Նրա պատճառով կորցրեցի իմ եսը։ Իրավիճակներ, որտեղ դժվար է կողմնորոշվել, եւ այդ ամենից դուրս գալու հնարավոր ելքեր։ Դաստիարակեք ինքներդ ձեզ, որովհետև ձեր երեխաները ձեզ են նմանվում։ Լսեք ձեր ծնողներին, ընդունեք նրանց խոսքն ու խորհուրդները։ Չի կարելի երբևէ հանդուրժել վիրավորանք։ Բաց թողնենք երջանկությունը, Եվ նա անպայման հետ կգա։ Մարդ մի անգամ է ապրում եւ պիտի ապրի այնպես, ինչպես ուզում է։ Ճակատագրի սինդրոմը։ Իրական պատմություններ, իրական խորհուրդներով։ Տղամարդը պետք է իր սերը պինդ պահեր շալվարի մեջ ու հեռանար։ Դե բերեք մորթենք այդ տղուն։ Անպայման չի գիժ լինել, որ գնալ հոգեբանի մոտ։ Դիմացինին պետք է ընդունես նենց, ոնց որ ինքը կա։ Իսկ ուրիշի պատմությունը ձեզ կարող է հետ պահել սեփական սխալներից։ Կրկին միացեք ճակատագրի սինդրոմին։ Շատ շուտով Շնթի եթերում Ճակատագրի սինդրոմը։ Դու ես քո ճակատագրի տերը։